Գյումրու ավագանին տարեվերջյան նիստում օրակարգային առաջին հարցով քննարկեց մեր քաղաքը դաշինքի նախագիծը, հրատապ կարգով 15 միլիոն դրամ հատկացվեց 5 մանկապարտեզի։ Այն ինչ որ մենք անում ենք բավականին քիչ է, որովհետև մանկապարտեզների խնդիրներն ամբողջապես լուծելու համար մեզ շատ մեծ եւ բյուջե եւ բավականին երկար ժամանակ է պետք։ Օրակարգի հաջորդ հարցը 2026-ին Գյումրիում տեղական տուրքերի ու վճարների տեսակները եւ դրույքաչափերը սահմանելու մասին էր։ Քաղաքացիական պայմանագրից առաջարկեցին հաջորդ տարի Գյումրու մանկապարտեզները անվճար դարձնել։ 2600 երեխա եւ տարեկան վճարը կազմում է 120 միլիոն դրամ։ Ուրեմն դահլիճի արձագանքների հետ կապված հարգելի գործընկերներ, ես ձեզ բոլորիդ հորդորում եմ դիմորենք կարդալ։ Ոչ մենք դիմում ենք, առհասարակ ծանոթ լինել ավագանու գործունեությանը, ծանոթ լինել, որ մանկապարտեզների վարձավճարները կարգավորվում են տեղական վճարի դրույքաչափի նկատմամբ պարտավորություններ սահմանելով կամ չսահմանելով եւ հետեւաբար իմ այս առաջարկը այս նախագծի վաղկացուցիչ մասն է կազմում։ Եվ եթե չգիտեք, գնացեք արդացեք սովորեք։ Ու ի վերջո կրթվելը նորաձև է։ Մեր երեխաների համար մանկապարտեզը 8000 դրամ է, հաստատված 4000 արդեն մենք սուբսիդավորում ենք, քաղաքապետարանը տալիս է այդ հիմարները եւ առաջարկությունը դուք ներկայացրեք գրավոր, անպայման քննարկման առարկա դարձնենք եւ փորձենք մյուս տարի մյուս տարվա բյուջեի մեջը, այսինքն 27 տարվա թվական բյուջեի մեջը ընդգրկենք հնարավորին չափը։ Գյումրու ավտոկայանատեղիները կդառնան վճարովի, այսօր հաստատվեց դրույքաչափը 200 դրամ, բայց առայժմ չի կիրառվի մինչև հաստատեն կարգը։ Դեմ քվեարկեց քաղաքացիական պայմանագիրը։ Թեժ քննարկվեց նաև 2026-ի բյուջեն հաստատելու նախագիծը։ Եկամտային մասը 7 միլիարդ 582 միլիոն դրամ է, նույնքան էլ ծախսայինը։ Նախատեսում ենք 20% աշխատավարձերի բարձրացում անել, ապա ինչ միջոցներով ենք անելու դա, եթե մենք 25 թվականի բյուջեն արդեն իսկ 438 մոտավոր 400 միլիոնով թերակատարել ենք եւ այդ թերակատարման ֆոնին դեռ 452 միլիոնով էլ ավել կանխատեսում ենք հաջորդ տարվա համար։ Պատասխանեցին, որ դեֆիցիտ չկա, դեռ 8 աշխատանքային օր կա, կհասցնեն հավաքել հարկերի 90%-ից ավելի։ Այս տարի որոշել ենք ավելացնել համայնքային ծառայողների աշխատավարձերը 20%-ի չափով, իսկ մնացածներինը 10%-ի չափով։ Ինչու՞, որովհետև ինչպես գիտեք, ամբողջ հանրապետությունում միակ համայնքն է եղել Գյումրի համայնքը, որտեղ աշխատավարձերը շատ ցածր են եղել։ Քնարիկ Հարությունյանին հետաքրքրում էր թե քաղաքական պայմանագրերով եւ գործակալական հիմունքներով, քանիսին են ընդունել աշխատանքի, որքան են վճարվում նրանք եւ ովքեր են։ 2025 թվականի սեպտեմբերի 29-ի դրությամբ աշխատում են 68 գործակալ քաղաքական պայմանագրով, ուզում եմ հասկանալ ովքեր են այդ մարդիկ։ Կարող եմ ողջամիտ կասկածներ ունենալ, թե ովքեր են, օրինակ ծանոթ բարեկամներ եւ այլն, ինչպես ընդունված է, բայց ուզում եմ հասկանալ դուք իրենց օգտակար ՕԳԿ-ն գնահատել եք թե ոչ, ինչ են անում այս մարդիկ, ինչով են զբաղված, ինչու են աշխատավարձ ստանում։ 98-ից 30-ը այդ պայմանագրով աշխատողներ, ովքեր գումար կանձողներ են, իսկ մնացածը նախկինում եղել են գործականներ, այս պայմիլ կան, մենք հաջորդ նախագծով Edel ասեմ, որ բերել ենք հաստիկացուցային փոփոխություն եւ հաշվի առնելով այդ ծանրաբեռնվածությունը բաժինների, նույն քաղաքաշինության բաժնում հաստիկներ եք ավելացնելու, որովհետեւ այդ գործակալ կոչվածները չլինեն եւ դառնան համայնքային ծառայողներ։ Բյուջեն ընդունվեց 18 կողմ 13 դեմ ձայներով։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։